շատ վատ։ Ես գիտեք, ոչ Ալիևի հետ ընկերություն կանեի, ոչ Էրդողանի։ Սա որպես նացիոնալիստ չեմ ասում, էլի, որպես հայ եմ ասում եւ գտնում եմ, որ ինքը շատ շատ է նեսեմա, դաժե որ ինքը գնում է այդ բռնապետների մոտ, ասենք Ալիևն ա, Էրդողանը, всё-таки ինքը ավելի իրան պիտի պահի, էլի, ավելի հպարտ պիտի պահի, չէ՞ որ ինքը հայ ժողովրդի վարչապետն է։ Որտեղ մենք всё-таки խելոք ազգ ենք, հպարտ ազգ ենք, մեր պատմությունը, մեր ամեն ինչով, հիմա էլ մեզ վայել չի գնալ ինչ որ քոչվոր ցեղերի մոտ ինչ որ գլուխ կախել խեղճեն չի համար։ Ինչ է, նրանք ով են, ինչ են իրանցից ներկայացնում, ոչ մի բան։ Ոչ մի բան էլ չեն ներկայացնում, ոչ Ադրբեջանից ենք վախում, ոչ էլ Թուրքիայից։ Կգա ժամանակ այդ հարցերը կլուծենք։